կապեք գործի դնել DVB-T2-ը անալոգային հեռարձակման դադարեցմանը մնացել են հաշված օրեր, գուցե անգամ ժամեր։ Թվային հեռարձակմանն անցնելու գործընթացն ավարտված է։ Աշխատանքային խորհրդակցություն լորում ասպետանում, որոնք են այս շաբաթվա առաջնահերթությունները, պարզել է մոլորակը։ Թումանյանում տեղի ունեցել համայնքի ավականու առաջին նիստը ներկա եղել մարզի ղեկավարը, ինչպես կաշխատեն միավորված համայնքներից ընտրված ավականին ու վերընտրված քաղաքապետը։ 2015-ի հաշվետվություն Շամլուղում համայնքապետին լսելու է գնացել փոխմարզպետ Արսեն Դարփինյանը։ Ինչպես է գնահատվել վերջինիս հաշվետվությունը կներկայացնի մոլորակը։ Վանաձորի Ներսյան 11-ի խնդիրները. Տանիքի նորոգման համար բնակիչները պատրաստ են ներդրումներ անել, սակայն աջակցողներ չկան։ Հայաստանի աղքատ և կարիքավոր անձանց կենսամիջոցների բարելավման ծրագիր, որ փուլում է այն և ինչ արդյունքներ կան, և փետրվարի 23-ը պատմական ակնարկ։ Ի վերջո, ում պետք է շնորհավորել այսօր և ինչու է տոնի ամսաթի որացություն գրված սևով, ոչ թե կարմիրով։ Ֆորտունայի եթեմ լրատվության ժամը, ես Անահիտ Կարապետյանն եմ, բարևձեզ։ Եվ այսպես աշխատանքային խորհրդակցություն է տեղի ունեցել Լոռու մարզպետարանում, որոնք են այս շաբաթվա առաջնահերթությունները և ինչ նոր հանձնարարականներ են տրվել, առաջարկվող ռեպորտաժում։ Նախբրկական վարչության պետի տեղակալ ճգնաժամային կառավարման կենտրոնի պետ Արթուր Չատինյանը տեղեկատվություն ներկայացրեց նախորդ շաբաթվա ընթացքում մարզի տարածքում գրանցված 17 արտակարգ դեպքերի վերաբերյալ։ Նրա փոխանցման փրկարական ծառայությունն օպերատիվ կարգով արձագանքել է բոլորահազանգերին։ Փետրվարի 19-ի դրությամբ հավաքագրվել է 77.739.000 դրամ, սեփական եկամուտ պլանի դիմաց կատարողականը կազմել է 55.4%, հողի հարկի կատարողականը պլանի դիմաց կազմել է 45.9% և գույքահարկի կատարողականը 60.7%։ Ֆինանսական և սոցիալ-տնտեսական զարգացման վարչության պետը հայտնեց, որ նշված ժամանակահատվածում սեփական եկամուտների գծով ընդհանրապես մուտքեր չունեն 4 հողի հարկի գծով 23 համայնքներում։ Եթե հենց տարեսկզբից հետևողական չլինենք, տարեվերջին լուրջ դժվարությունների առաջ կկանգնենք, ասաց մարզպետը փոխմարզպետներին և համապատասխան վարչությունների պետերին հանձնարարելով հետևողական լինել գործընթացի նկատմամբ։ Լավ կլինի, որ հետևողական լինենք, որպեսզի մեր կարողանանք ըստ ամիսների մեր նախատեսած աշխարհային թիվը գոնե կատարել։ Գալու ենք նախորդ տարիների նման, տարեվերջին սկսենք մենք ինքներս մեզ չարչարել։ Սուր շնչառական վարակների առումով իրավիճակը հանգիստ է, հիվանդների թվի զգալի նվազում կա, մարզպետանի առողջապահության և սոցիալական ապահովության վարչության պետ Սամվել Լամբարյանը վստահեցրեց, որ խստորեն վերահսկվում է դպրոցների ջերմային ռեժիմը, որոշակի խախտումներ են արձանագրվել ընդամենը մի քանի դպրոցներում և այն էլ միջանցքներում և սանհանգույցներում։ 48 հիվանդ ամբողջ մարզի կտրվածքով միշտեր ունեցել ենք այս սեզոնի հետ կապված, դա նորմալ թիվ է։ Դպրոցների հետ կապված ամենօրյա ջերմային ջերմաչափումներ իրականացվում, շեղումներ չեն հայտնաբերվում, շեղումներ հայտնաբերվել են 17 դպրոցներում, ունել են շեղումներ, որոնք որ միջանցքների հետ կապված խնդիրներ ունեն, մեր շեղումները 14-15 աշճան, մեկ էլ հորականցքով այդ սանհանգույցների հետ կապված շեղումները, դա էլ ամերիկաների չունենք ձեղել, ընդհանուր դպրոցների մեր ամեն ինչն է։ Առակական օլիմպիադաների մարզային փուլը մեկնարկելը Սայդյանը հայտնեց, որ դպրոցականների կրթամակարդակը ստուգելու նպատակով վարչության կողմից նաև ստուգարկներ են կատարվում մարզի դպրոցներում։ Արթուր Նալբանդյանը ցանկություն հայտնեց ներկա գտնվելու և հետևելու օլիմպիադաների ընթացքին։ Իսկ քաղաքաշինության մասով մարզպետանի քաղաքաշինության վարչության տրանսպորտի և ճանապարհաշինության բաժնի պետ Վարդան Գևորքյանը հայտնեց, որ առաջիկայում կհայտարարվի Վանաձոր-Ալավերդի M6 ճանապարհի կառուցման առաջին մրցույթը։ Աշխատանքները հավանաբար մեկնարկեն ապրիլ ամսվա երկրորդ կեսին։ Իսկ ահա մարզի գյուղական համայնքներում գարնանացանի իրականացման նախապատրաստական աշխատանքներ են կատարվում։ Ընթացքի մեջ են պետական աջակցությամբ մարզի համայնքներին տրված դիզվառելիքի պարտանյութի գումարների հավաքագրումը, մեկնարկել է դիզվառելիքի բաշխումը։ Մարզպետը հանձնարարեց դիզվառելիքն ու պարտանյութը նախ և առաջ բաշխել այն համայնքներում, որտեղ գումարներն ամբողջությամբ հավաքագրված են։ Խորհրդակցության ավարտին Արթուր Նալբանդյանը Լոռու մարզպետանի աշխատակազմի ղեկավարի պաշտոնից վաստակած հանգստի անցնելու կապակցությամբ Աշոտ Մանուկյանին հանձնեց շնորհակալագիր և շնորհակալություն հայտնեց համատեղ արդյունավետ աշխատանքի համար։ Աշոտ Մանուկյանն իր հերթին շնորհակալություն հայտնեց մարզի ղեկավարին և մարզպետանի աշխատակազմին համատեղ աշխատանքի համար։ Անահիտ Կարապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Շանակում ենք թողարկումը, շտապեք գործի դնել DVB-T2-ը անալոգային հեռարձակման դադարեցմանը մնացել են հաշված օրեր, գուցե արդեն ժամեր։ Թվային հեռարձակմանն անցնելու գործընթացն ավարտված է, անդրադարձ Վաչե Մատինյանից։
Անալոգային իսթվային հեռարձակման անցնելու գործընթացը ավարտված է։ Ինչպես նշել էր Հայաստանի հեռուստատեսային և ռադիոհաղորդիչ ցանցի գլխավոր տնօրեն Գրիգոր Ամալյանը, անալոգային հեռարձակումը անջատվելու է, երբ բոլոր շահառուներին բաժանված լինեն սարքերը։ Նոր մարզում ավարտվել է ԴՎԲՏ2 սարքերի բաշխման գործընթացը։ Մարզի թվով 9,709 ընտանիք ստացել է ընդունիչ սարք։ Ընդամենը մի քանի օրից լոռու մարզում դադարեցվելու է անալոգային հեռարձակումը։ Մարզի ամբողջ տարածքում թվային հեռարձակման փոխանելի է 9, այդ թվում Ֆորտունա լոռու միակ մարզային հեռուստաընկերությունը։ Այսպիսով Հայաստանի հեռուստատեսությունը մուտք է գործում նոր թվային տիրույթ։ Բոլոր նրանք, ովքեր դեռևս չեն հասցրել ձեռք բերել ընդունիչ սարքեր, պետք է շտապեն։ Հաշված օրեր գուցե ժամեր անց անալոգային հեռարձակումը կդադարեցվի մարզի բոլոր համայնքներում։ Այսպիսով Հայաստանի հեռուստատեսության պատմության մեջ սկսվում է նոր ժամանակաշրջան, որի հիմքում առավել բարձր որակն է հաղորդումների հեռարձակման բանաձև, որ մինչև օրս հասանելի չէր հասարակությանը։ Վաչե Մատինյան, Մոլորակ։ Թումանյանում տեղի ունեցել համայնքի ավականու առաջին նիստը ներկա եղել մարզի ղեկավարը, ինչպես կաշխատեն միավորված համայնքներից ընտրված ավականին ու վերընտրված քաղաքապետը, հարցի պատասխանը ռեպորտաժում։ Կառավարության որոշմամբ Հանրապետությունում համայնքների խոշորացման պիլոտային ծրագիր իրականացվեց, որի համաձայն Լոռու մարզի Թումանյան, Մարզ, Քարինչ, Լորուց, Ժամուտ, Աթանահնի, Ձոր համայնքները միավորվեցին Թումանյանի շուրջ։ Այսօր արդեն նորընտիր տեղական ինքնակառավարման մարմինների կազմ է ձևավորված։ Կայացավ նաև ավականու առաջին նիստը, որին ներկա էր նաև մարզի ղեկավարը։ Նորընտիր քաղաքապետը նախ իր գործընկերներին է շնորհավորում։ Մինչ խոշորացումը Լոռու մարզի Թումանյան ու Հարակից համայնքներ ունեցել են ավականու 34 անդամ, որից 3-ը կին։ Ցումից հետո ավականին ունի 9 անդամ, որից 1-ը կին։ Նորընտիր ավականին տվեց նաև երթում աշխատել ինպաստ համայնքի զարգացման ու առաջընթացին։ Երթում եմ որ կողմնության ընթացքում առաջնորդել Հայաստանի Հանրապետության ժառանգության ու օրենքով աշխատել պահպանել Հայաստանի Հանրապետության քաղաքացիություններն ու Մարզի ղեկավարը շնորհավորեց նորընտիր համայնքապետին, ավականու անդամներին, օրը համարելով պատմական։ Պատմական, որովհետև այս գործընթացի մասին համայնքների խոշորացման մենք երկար տարիներ խոսում էինք, բայց ինչ որտեղ նաև ռիսկային էինք համարում, հետո զգացինք, որ համայնքների խոշորացումը պարտադիր պայման է երկրի համար և որոշեցինք, որպես պիլոտային ծրագիր գրկել նաև Թումանյանը։ Ինչպես գիտեք, քննարկումները եղել են բուրը, ես ինքս բոլոր համայնքներում մի քանի անգամ եղել եմ, մարզպետարանում և կառավարությունում բազմաթիվ քննարկումներ են եղել մինչև համայնքների խոշորացման այս մոդելի հաստատումը։ Ի վերջո եկանք այն համոզման, որ մոդելը այս պահին այդքան էլ կարևոր չէ, սա զուտ քաղաքական որոշում է, որ համայնքները պետք է խոշորացվեն։ Մարզպետը նշեց նաև, որ համայնքները պետք է խոշորացվել հաշվի առնելով եվրոպական կայացած փորձը։ Խոշորացում ինքնանպատակ չէ, գլխավորը բնակության շահն է, ասում է մարզպետը, հավելում, որ խոշորացում նշանակում է ռեսուրսների կենտրոնացում, ուղված համախմբված ու ցափանցիկ աշխատանքին, դարձյալ իր շահ համայնքի։ Այս նոր մոդելը պետք է արդարացվի ձերազնիվ աշխատանքի միջոցով, իր խոսքում նշեց Արթուր Նալբանդյանը, քանի որ յուրաքանչյուրի դերը չափազանց մեծ է ու կարևոր այս պատասխանատու գործում։ Ավականու առաջին անելիքներից մեկը կանոնակարգի հաստատելն էր, և այն միաձայն հաստատվեց։ Պետք է ասեմ, որ բոլոր ներկաները պատասխանատվություն են կրում խոշորացված համայնքի կայացման համար, և բնականաբար որոշեցի, որ անպայման ես ողջունիս խոսքի մեջ պետք է կոչանեմ, որ մեր աշխատանքը լինի ավելի թափանցիկ, արդյունավետ և տեսանելի։ Այսպիսով տեղական ինքնակառավարման մարմիններն անցնում են գործի, խոստանում աշխատել թափանցիկ ու անել ամեն ինչ ինպաստ համայնքի բարության։ Ինչ վերաբերում է սպասելիքներին, մարզի ղեկավարի պատասխանը արդյունավետ աշխատանքն է։ Անետ Կապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ, Թումանյան։ Հիմա խնդիրներից Վանաձորի Ներսիսյան 11-ի խնդիրները ևս շատ են տանիքի նորոգման համար բնակիչները պատրաստ են ներդրումներ անել, սակայն աջակցողներ չկան, իմ գործընկերն է լսել բնակիչներին։ Շենքի առաջնային խնդիրը տանիքի վթարային վիճակն է, վնասված տանիքից անձրևաջրերը հասնում են մինչև երկրորդ հարկ, ջրհորդանների բացակայությունը կամ եղածի անմխիթար վիճակը ավելի են խալխլում շենքի պատերը։ Սարսափելի վիճակ է, սա տները կաթմում։ Մետրոներ են տնում տակին, որ անձրևի կաթիլները ներքևի հարկերը գոնե չիշնեն։ Հինգի օր թարգերի միջով առաջի հարկը ջրերը կաթում են։
Եվ 5-րդ հագրի ապրողներն է, բնականաբար էլի տները շատ վատ վիճակում են։ Պատերը թրջվում են։ 5-րդ հարկում բնակվող Սերինե Սարգսյանը նշում է, որ տեղումների ժամանակ ջրու լցվում է տուն, արդեն վնասված պատերը դարձնելով առավել խոցելի։ Ամեն անձրևի ժամանակ, յուրաքանչյուր ձնի ժամանակ վերևից շռալով թափում է ջուրը։ Մենք ինչով ենք մեղավոր, որ 5-րդ հարկում ենք ապրում։ Մեր խնդիրը մեր տանիքն է, մեզ օգնող չկա, մեզ նայող չկա, մենք մոռացված ենք, մեր շենքը մոռացված չենք։ Շենքը կոոպերատիվ է, կառուցվել է մանկավարժների ներդրումներով, կառուցումից մինչև օրս ոչ մի համատիրության չի պատկանում, 88-ի աղետից մեծ վնասներ է կրել, բնակիչները նշում են, որ մինչև օրս ամրացման ոչ մի աշխատանք չի կատարվել։ Շենքը երկարաշարժից հետո գտնվում է վթարային վիճակում, նու վերանորոգելու է տանիքը, գրիշը սարսափելի վիճակում է, մեկ էլ այս հայատներն է վերանորոգելու։ Ներսիսյան 11 շենքի բնակարանների գրեթե 50%-ը բնակեցված չեն, բնակիչներից ոմանք արտագաղթել են, ոմանք տեղափոխվել են ուրիշ բնակարաններ։ Կոոպերատիվի լիազորը նույնպես գտնվում է արտերկրում և շենքի բնակիչների խնդիրները մնում են չլուծված։ Տարիներ առաջ բնակիչները գումար էին հավաքում, որպեսզի լուծեն խնդիրները, սակայն այդ գումարը իր նպատակին չէր ծառայում։ Բնակիչներից ոմանք քննարկում են շենքը համատիրության հանձնելու հարցը, բայց մտավախություն կա, որ գումարները կմուծեն, սակայն խնդիրները չեն լուծվի։ Եթե համատիրությունը տիրություն կանի, լավ կլինի, բայց եթե տիրություն չի անելու, նույն վիճակի մեջ է լինելու, ինչ իմաստ ունի, այսպես թե այնպես։ Ներսիսյան 11 շենքի բնակիչները պատրաստակամություն են հայտնում ծրագրի առկայության դեպքում որոշակի ներդրում ունենալ շենքի տանիքի վերանորոգման աշխատանքներում։ Վաչե Մատինյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ Հայաստանի աղքատ և կարիքավոր անձանց կենսամիջոցների բարելավման ծրագիրն ընթացքի մեջ է, որ փուլում է այն և ինչ արդյունքներ կան, պարզել է Անի Հարությունյանը։ Արդեն 3 տարի անընդմեջ առաքելություն Հայաստան բարեգործական հասարակական կազմակերպության ջանքերով Երևանում եւ Հայաստանի 5 մարզերում իրականացվող Հայաստանի աղքատ եւ կարիքավոր անձանց կենսամիջոցների բարելավման ծրագիրը ընթացքի մեջ է։ Ծրագիրը ներկայացվել է Համաշխարհային բանկի կողմից, Ճապոնիայի սոցիալական զարգացման հիմնադրամի ֆինանսավորմամբ եւ Հայաստանի Հանրապետության կառավարության աջակցությամբ։ Ծրագիրը իրականացվել է եւ իրականացվել է ըստիս մաքսիմալ արդյունավետությամբ, քանի որ այսօր ծրագրի շրջանակներում մասնագիտական ուսուցում են ստացել շուրջ 800 և դա նույնիսկ գուցե մի փոքր ավելի շահառուներ։ Դրանք այն մասնագիտական ուսուցումներն են, որոնք որ այսօր հանդիսանում են Հայաստանի Հանրապետության շուկայում բավականին մրցունակ և պահանջարկ ունեցող։ Բացի դրանից ծրագրի շրջանակներում բազմաթիվ շահառուների արդեն իսկ տրամադրվել են, ուրեմն անփոխատուցվող կարգավիճակով գումարներ, ինչպես նշեցի քիչ առաջ, որոնք ևս ծառայել են նրանց սեփական բիզնեսի ստեղծման ու զարգացմանը։ Ծրագիրը ընթանում է 3 փուլով։ Առաջին փուլում շահառուները մասնակցում են դասընթացների, ստանում մասնագիտական որակավորում։ Երկրորդ փուլում ընտրյալ շահառուները ստանում են անհատույց դրամական միջոցներ սեփական բիզնեսը կյանքի կոչելու կամ զարգացնելու համար։ Երրորդ փուլի մեջ մտնում է հասարակական պետական կառույցների հարմարեցումը հաշմանդամություն ունեցող անձանց տեղաշարժման և աշխատանքային պայմանների ստեղծման համար։ Լրիվ մեզ տրամադրվեց անվճար, գործիքներ մեզ նվիրեցին Հայաստան առաքելության այդ ծրագրի միջոցով։ Շահառուները մասնակցել են Վանաձորի դպրատանը և Կոկետ գեղեցկության սրահում անցկացված դասընթացներին։ Ծրագրի իրականացումը նպաստում է հաշմանդամություն ունեցող անձանց ինտեգրմանը հասարակության ավելի լայն շերտեր։ Անի Հարությունյան, Արեն Աղավելյան, Մոլորակ։ 2015-ի հաշվետվություն Շամլուղում համայնքապետին լսելու է գնացել փողմարսպետ Արսեն Դարփինյանը։ Ինչպես է գնահատել վերջինիս հաշվետվությունը, ներկայացված է տեսանյութում։ Շամլուղ համայնքի 2014-2017 թվականների քառամյա զարգացման ծրագիրը մշակել են հիմք ընդունելով համայնքի ֆինանսական կարողությունները, բնակության թվաքանակը, հաշվի առնվել նաև խնդիրների առաջնահերթությունն ու այլ չափանիշներ։ Քառամյա զարգացման ծրագրի շրջանակներում էլ 2015 թվականին համայնքում կատարվել են զգալի աշխատանքներ, ասում է համայնքապետը։ 2015-ին Շամլուղում բացվեց նախակրթարան, որտեղ հաճախում է 19 սան։ Նախակրթարանն ունի 2 աշխատակից։ 2015 թվականին համայնքի քառամյա զարգացման ծրագրի իրականացման շրջանակներում Շամլուղի համայնքապետարանը նախակրթարանի համար ծախսել է 1.709.000 դրամ, 1.257.000 դրամ են նախադպրոցական դասասենյակի և սանհանգույցի վերանորոգման համար։ Համայնքի Թաթի աղբյուր կենտրոն ջրագծի խողովակները 250 գծամետր փոխարինվել են նորերով, Տանձուտ բենդիկ և Չակո բենդիկ ջրագծերը ևս փոխվել են։ Ժողովրդի
փոխարինվել է նորով, ինչպես նաև Տանձրուտ Բենդիկ ջրագիծը 450 մետր, Չարքով Բենդիկ ջրագիծը 200 մետր։ Սրանք ասեմ մենք խորհրդները տվել ենք ժողովրդի իրավունքներով արդյունք։ 2015-ի ընթացքում ժամանակին վճարվել են աշխատակազմի աշխատավարձերը, պարտքեր չկան, հավաստիացրեց համայն կապետը, որոշակի լուծում ստացել է նաև կենտրոնական թաղամասի լուսավորության հարցը, աղբահանությունը կատարվել է սահմանված կարգով։ Լսեցինք համայն կապետերի հաշվետվությունը, ավականիների լրիվ հարցերը, հանդիպումները շատ մեզ օգտակար են երկու կողմանի, եւ համայնքի բնակիչների համար, եւ մեզ համար, որ մենք ավելի մոտիկից ծանոթանանք գյուղի գյուղացու խնդիրներին։ Փոխմարզ պետ Արսեն Դարփինյանը լսեց նաեւ Արևածագ համայնքի ղեկավարի հաշվետվությունը, այն եւս բավարար գնահատվեց։ Անետ Գապիտյան, Համլետ Պապանյան, Մոլորակ, Շամլուխ, Արևածագ։ Հիմա փետրվարի 23-ի մասին պատմական ակնարկ։ Ի վերջո, ում պետք է շնորհավորել այսօր և ինչու է տոնի ամսաթի որացույցում գրված սևով, ոչ թե կարմիրով, պարզել է Հերմինե Յավրյանը։ Պետրվարյան հեղափոխությունից հետո ռուսական կարմիր բանակի ձևավորման հրամանագիրը ստորագրվեց 1918-ի հունվարի 28-ին Լենինի կողմից։ Բանակը պետք է հավաքագրվեր կամավորական հիմունքներով և աներկբայորեն ենթարկվեր խորհրդային իշխանությանը։ 1918 փետրվարի 21 սոցիալիստական հայրենիքը վտանգի մեջ է։ Առաջնորդի դեկրետ կոչը համախմբեց հազարավոր կամավորականների, որոնք համալրեցին խաղաղ պայմանագրի կետերը խախտած ավստրո-գերմանական զորքերի դեմ պայքարող կարմիր բանակի շարքերը։ Մոսկվայում, Պետերբուրգում և երկրի այլ քաղաքներում տեղի ունեցան զանգվածային ցույցեր, որոնցում աշխատավորությունը կոչ էր անում ոտքի կանգնել ի պաշտպանություն սոցիալիստական հայրենիքի։ Մասսայական զորագրումների թիվն իր գագաթնակետին հասավ փետրվարի 23-ին, երբ սկսվեց բանակի զորամասերի և ջոկատների կազմակերպումը և կարմիր բանակն առաջին հակահարվածը հասցրեց նախահարձակ թշնամուն։ Կարմիր գվարդիականները Պսկովում և Նարվայում ճակատամարտի մտան կայսերական Գերմանիայի կանոնավոր զորքերի հետ և հետ մղեցին 5 օրվա ընթացքում շուրջ 230 կիլոմետր առաջ շարժված զավթիչներին։ Ահա այս առաջին հաղթանակն էլ դարձավ կարմիր բանակի ծննդյան օրը։ 1922 թվականին այս օրը պաշտոնապես հայտարարվեց կարմիր բանակի օր։ Իսկ ավելի ուշ ԽՍՀՄ-ում ամեն տարի փետրվարի 23-ը նշվում էր որպես խորհրդային բանակի և ռազմածովային նվատորմի համազգային տոն, որն ուղեկցվում էր զորքերի հանդիսավոր շքերթներով ու հրավառությամբ։ Великой Октябрьской социалистической революции. Հրավառությամբ խորհրդային բանակում ծառայելն այդ տարիներին համարվում էր խիզախություն, պատվի խնդիր ու հերոսանալու ճանապարհ։ Խորհրդային միության փլուզումից հետո տոնը վերանվանվեց հայրենիքի պաշտպանի օր և մնաց ռուսական օրացույցի կարմիր օրերի շարքում։ Նախկին խորհրդային հանրապետություններում մինչ օրս էլ տոնական ավանդույթ են վետերաններին պատվելը, հուշահամալիրներում ծաղիկներ դնելը, տոնական համերգների ու միջոցառումների կազմակերպումը և այլն։ Ռուսաստանի հետ միասին այս օրը տոնում են Ուկրաինան, Բելարուսը, Ղրղստանը։ Հետխորհրդային տարիներին այս տոնը Հայաստանում գրեթե չի նշվում և շատերի հիշողության մեջ մնացել է որպես բանակում ծառայած տղամարդկանց տոն, որը կապվում է նաև մայիսի 9-ի հաղթանակի օրվա հետ։ Իսկ բանակի օր, որպես այդպիսին, հատկապես վերջին տարիներին նշվում է ազգային օրացույցային տոնը՝ հունվարի 28-ը։ Ամրապնդվող ավանդույթը իհարկե դրական երևույթ է մեզանում, սակայն հինը մոռացության մատնելն էլ ճիշտ չէ։ Ի վերջո, թեև հայկական տոնացույցից փետրվարի 23-ը որպես տոն բացակայում է, գրեթե բոլոր ընտանիքներում խոսվելու խոսվում են խորհրդային բանակում ծառայած մեր պապերի պատմություններն ու կարմիր բանակին տված հայազգի հերոսների քաջագործությունները։ Տարեսարի քչացող թվականակով անձիկ թերևս շարունակում են այցելել անհայտ զինվորի հուշահամալիր ու ծաղիկներ խոնարել հայրենիքի հայտնի ու անհայտ պաշտպանների հիշատակին։ Հերմինե Յավրյան, Մալորակ։ Թողարկման այս հատվածում 9:11-ի այսօրվա օրագիրը ներկայացնում է իմ գործընկերը։
Հարգելի հեռուստադիտողներ, 911-ի այսօր վարակրի շրջանակներում խոսելու ենք ավտոճանապարհների մասին, 911-ը ստացված հեռախոսազանգերի, ինչպես նաև արտակարգ դեպքերի մասին։ Տվյալներին կհաղորդի 911 օպերատոր Արուս Քոչարյանը։ Խնդրեմ ներկայացրեք արտակարգ դեպքերը։ Ուրեմն նշեմ, որ այս օրվա ընթացքում մեզ մոտ ստացվել է մոտավորապես 220 հեռախոսազանգ։ Քաղաքացիներին հիմնականում հետաքրքրում էր Ստեփան Ծմինդալարս ավտոճանապարհի անցանելությունը։ Նշեմ, որ այս պահի դրությամբ, ըստ մեր ստացած տեղեկատվության համաձայն, ավտոճանապարհը փակ է բոլոր տեսակի տրանսպորտային միջոցների համար։ Իսկ ինչ վերաբերում է գրանցված արտակարգ դեպքերին, ապա ասեմ, որ դրանք երկուսն էին։ Առաջինը Հրդեհի Կանչեր, Ալավերդի քաղաքում այրվել է խոտածածկ տարածք, իսկ երկրորդ արտակարգ դեպքը վերաբերվում է ինքնասպանության փորձին։ Ինքնասպանության փորձ փորձում էր կատարել Վանաձոր քաղաքի բնակիչը կախվելու միջոցով։ Դեպքի վայրում աշխատել են ոստիկանության աշխատակիցները, 103 ծառայության աշխատակիցները, հրշեջ փշկաների հետ համատեղ ջանքերով իհարկե, եւ բարեբախտաբար հնարավոր եղավ դեպքը սպասարկել առանց զոհերի եւ տուժածների։ Իսկ եղանակային կանխատեսումներից ինչ կարող եք փոխանցել։ Եղանակային կանխատեսումներից նշեմ, որ այսօր եւ վաղը ցերեկը սպասվում են տեղում ներթաձյան տեսքով, իսկ ջերմաստիճանը կնվազի 3-ից 5 աստիճանով, այնտեղ կբարձրանան ինքանով։ Շատ լավ, շնորհակալություն, հարգելի հեռուստադիտողներ, 911-ի օրագրի համար այսօր այսքանը։ Մարզային լուրերն այսօր այսպիսին էր, մենք ձեզ հրաժեշտ ենք տալիս եւ մաղթում միայն բարի լուրեր։ Հաջողություն։